Երեկ ձեր թիմակից Սարգիս Խանդանյանը այս թեմաներին անդրադառնալով տեղի ունեցող իրավական գործընթացներին, այս չգիտեմ, որ տարածեցին իրավապահները, Սարգիս Խանդանյանը նշում է, որ այդ այն, որը որ որակվում է ձեր կողմից որպես ահաբեկչություն, ասում է, որ աջակիցները, օրինակ Հայաստան խմբակցությունը, Հայ հեղափոխական դաշնակցությունը արդարացրել են եւ աջակցում են ահաբեկչությանը, իրենն է մեջբերում եւ ասում է, որ այս ամենին պետք է տրվի սահմանադրաիրավական գնահատական եւ լրջորեն քննարկվի այս խմբավորումների գործունեության նպատակահարմարությունը։ Դե ես մի բան ասեմ։ Սա ինչ է նշանակում։ Արդյոք դուք այս քաղաքական ուժի, չգիտեմ, կասեցում կամ ինչ որ այլ սցենարների մասին եք ասում։ Ես կարճ բան ասեմ։ Ես ուսումնասիրել եմ 99 թվականի մամուլը, ԱԺՄ ՀՅԴ-ական մամուլը։ 99 թվականի հոկտեմբերի 27-ից առաջ Վազգեն Սարգսյանի եւ Կարեն Դեմիրճյանի նկատմամբ օգտագործվում էր նույն բառապաշարը այդ նույն շրջանակների կողմից, ինչ որ հիմա օգտագործվում է Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Բացարձակ նույն։ Գնացեք, կարդացեք։ Բայց սա ինչ է նշանակում։ Դաշնակցական եւ դաշնակցական ԱԺՄ-ական թերթերը 99 թվականի հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին ինչ էին իրեն գրում Վազգեն Սարգսյանի մասին, ինչ են իրեն գրում Կարեն Դեմիրճյանի մասին, նույն բառապաշարը։ Սա նշանակում է, որ Հայաստանի, սա նշանակում է, որ ի տարբերություն 99 թվականի, երբ որ օրինակ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը իմ կարծիքով եւ իր ղեկավարը չեմ կարող ասել, բայց փաստավոր թերի, հիմա միտումնավոր թե ոչ միտումնավոր, դա առանձին հարց է։ Թերի են աշխատել եւ տեղի է ունեցել հոկտեմբերի 27-ը, հիմա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւ մյուս իրավապահ մարմինները աշխատել են փայլուն եւ նոր հոկտեմբերի 27 տեղի չի ունեցել Հայաստանում։ Որ ասում են պատիտակ այսքան մարդու պետքա գյուլենք, հետո այսքան մարդուն կբռնենք, հետո այն մյուսի ընտանիքներին սենց կանենք, հետո նենց կանենք, դա մի վայրկյան կներեք, որ ասում են ավտոբուսի վրա յուղ կլցնենք, կայրենք, այդ ի՞նչ է, այդ ում այդ ավտոբուսների ում պիտի այրեին։ Պարոն Պապոյան, երբ որ ասում խմբավորումների գործունեության նպատակահարմարությունը, դա ի՞նչ է նշանակում։ Դե ես կարծում եմ, որ բոլոր հանցագործ խմբավորումները, որոնք որ աշխատում են պետականության դեմ, պլանավորում են հեղաշրջում, այդ թվում ոչ միայն քաղաքական գործիչներին սպանելով, այլ նաև սովորական մարդկանց, որովհետև երբ որ ինքը ասում է պետք է օրինակ ավտոբուսի վրա յուղ լցնել եւ այրել, որովհետև ավտոբուսի վրա երբ որ դու յուղ ես լցնում ու այրում ես, դա աշխատանքի գնացող սովորական քաղաքացիներ են ավտոբուսների մեջ, գործարարներ չեն, իշխանության ներկայացուցիչներ չեն եւ այլն եւ այլն։ Իհարկե, երբ որ այդպիսի, կլսեք, երբ որ այդպիսի բան է պլանավորում, այդ բոլոր խմբավորումներին պետք է օրենքի ողջ խստությամբ չեզոքացնել եւ տանել, նստացնել Նայիրի Հունանյանի կողքը, որովհետեւ իրանք Նայիրի Հունանյանից ոչ մի բանով չեն տարբերվում։ Իհարկե ունի։ Ինչ կներեք։ Երբ որ դուք 2018 թվականին հեղափոխություն եք անում, չունե՞ք այդ գործողությունները։ Բացի այդ այն հայտարարությունը, դատանում ապացուցված չի։ Տեսեք, գործողությունների պլան ցանկացած փոփոխության կա, բայց երբ որ այդ գործողությունների պլանը օրինակ խաղաղ հանրահավաք է, ձեռքի ծափեր է, ավտոմեքենայի ազդանշան է, փողոցում հանգիստ կանգնել է, դա ուրիշ բան է, երբ որ դա օրինակ քաղաքական գործիչներին պատերի տակ գյուլել է, քաղաքացիներին ավտոբուսներում վառել է, երբ որ քո սեփական ժողովրդի, ինք, տեսեք, այդ մարդիկ ասում են մի վայրկյան, դե ես լսեցի փաստաբանին, ով ասեց, որ ես ճիշտ եք ասում, դուք ես համաձայն եմ, բայց ես երեկ լսեցի փաստաբանին, որ ասեց, որ ընդունեց, որ այդտեղ Բագրատ Վազգեն Գալստանյանն է, մի վայրկյան, տեսեք, Վազգեն Գալստանյանն է, ընդունեց, որ Վազգեն Գալստանյանն է, եւ այդ փաստորեն ստացվում է, որ Վազգեն Գալստանյանը իրենց մեր ժողովրդին անվանում է, ինչ էր անվանել մեր ժողովրդին, այդ ստահակը անասուն էր անվանել։ մեր իմ ժողովրդին անվանել էր անասուն այդ ստահակը։ Ինքը լավ չի ճանաչում այդ, ուրեմն այդ հանցագործ խմբակները, այդ ստահակները մեր ժողովրդին, այդ սրբապիղծները լավ չեն ճանաչում, որովհետև նա, ով որ իմ ժողովրդին ասում է անասուն, իսկ այդ ձայնագրության մեջ այդ ստահակը, այդ սրբապիղծները մեր ժողովրդին այդպես են անվանում։ Իրանց կողմնակիցներն էլ բաժանում են բջերի ու էշերի։ Սենց բաների են բաժանում։ Ախր իրանց դեմքը պատռվել է, էլ հնարավոր չի իրանց փրկել։ Պարոն Պապյան, հանրության մոտ այսպիսի բաներ կա, որ այս ամեն ինչը ավարտված է, ավարտված է։ ԱԺ-ի ամբիոնից, բարձր ամբիոնից հրահանգ եղավ, որ ես ձեզ կլցնեմ ԱԺ-ի պատվալները եւ այստեղ տրամաբանական նաև հնարավոր է կասկածել, որ դա ուղիղ հրահանգ էր, որից շատ քիչ չանցած այս ամեն ինչը։ Ես ասում եմ, իմ ժողովրդին անասուն անվանող պետական, մի վայրկյան, մի վայրկյան, հիմա կասեմ, իմ ժողովրդին իր իշխանությունը հասնելու համար ավտոբուսի մեջ վառել ցանկացող, պետական մարդկանց, պետական այրերին պատի տեղ գնդակահարել ցանկացող մարդուն ԱԱՑ-ի պատվալ նետելը, դա օրենքի խիստ պահանջ է, խիստ, խիստ, խիստ պահանջ։ Դուք ինչ հարց տալիս եք, ավելի վատ վիճակում եք հայտնեցնում տերորիստների և տերորիստների պաշտպաններին։ Չեք լսում հարցը, պարոն Պապյան, ինչ որ հայտարարություններ եք անում։ Ես ձեզ հարցնում եմ, երբ որ Սարգիս Խանդանյանը ասում է, որ սահմանադրաիրավական գնահատական պետք է տրվի այդ մարդկանց աջակցողներին և քննարկվի նրանց գործունեության նպատակահարմարությունը։ Խոսքը կուսակցության գործունեության նպատակահարմարության մասին է։ Ի՞նչ է սա նշանակում։ Դե սա նշանակում է, որ պետք է քաղաքական առումով դա նվազագույնը քննարկման առարկա, այո, որովհետև քաղաքականության, քաղաքական որոշումները ենթադրում են նաև իրավական հետևանքներ, կարող են ենթադրել։ Այսինքն ինչ, կուսակցության գործունեությունը կասեցնել, օրինակ։ Ես չգիտեմ, բայց եթե մի կուսակցություն պարզի, որ ինքը տերորիստական կուսակցություն է, այսինքն եւս մեկ անգամ պարզվի, որ այս փուլում էլ է ինքը տերորիստական կուսակցություն, ապա ինչու ոչ, որովհետև եթե ինչ որ փուլերում պարզվել է, որ ինքը տերորիստական է եւ մեր դատարանների որոշմամբ որպես տերորիստական կուսակցություն իր ուրեմն գլխավորները գնացել եւ դատապարտվել են, հետո առանց դատարանի որոշումների կամ ինչ որ բանը քաղաքական փոփոխության արդյունքում ինչ որ մարդիկ դուրս են եկել ուրեմն բերթերից, դա գոնե մեր դատարանները ապացուցել են 90-ականներին, ես ինչքան գիտեմ, չէ՞։ Տես չի։